մենք բոլոր կառույցներում ունեցանք խնդիր, մենք մեր պետությունը սկսեցինք տեսնել մեր աչքերով ոնց է կործանվում, քայքայվում, եւ ոչ մեկս ոչ մի պատասխանատվություն չենք վերցնում մեր վրա, որպեսզի կարողանանք ինքներս այդ խնդիրը լուծել։ Այլ ընդհակառակը, մենք փորձում ենք մեղավորներ մենակ փնտրել, գտնել մեղավորներ, ու այդ մեղավորների վրա թողնելով այդ խնդիրը ինքնահոս թողնել, տեսնել ինչ է լինելու։ Եվ այսօր մենք տեսնում ենք այն ինչ ունենք։ Իսկ մենք ունենք այն, որ 2-3 օր առաջ թշնամի պետության ղեկավարը պարզ կոնկրետ խոսում է, որ արդեն Սևանը տեսնում անզեն աչքերով, պարզ կոնկրետ խոսում է, որ միջազգային ատյաններին դիմում են իրենք, որ 20 թվին կատարված իրենց պետության, շինծու պետության, հա, նկատմամբ Երևանը, որ իրանցից առանձնացրեցին ու տվեցին Հայաստանին, դուք հասկանում եք այդ աբսուրդի գագաթնակետը, ու ասում է պետք է հետ բերենք նույն Երևանը, իսկ մեր հասարակությունը այդ նույն անպատասխանատվությամբ չի գիտակցում, որ եթե այսօր Արցախում Արցախցին կանգնածը 1 լիտր ձեթի համար հերթ, եթե 1 կիլոգրամ բրնձի համար հերթ է կանգնած, Երևանի կենտրոնում բնակվողներս, Երևան քաղաքում բնակվողները, պետք է հիշեն, որ 15 րոպեվա ընթացքում, 5 րոպեվա ընթացքում մեր հարևան Վրաստանը, որը միշտ մեր ճանապարհները փակել է, միշտ մենք ունեցել ենք բլոկադաներ, ու դուք շատ լավ գիտեք, եւ առաջին մեր պատերազմի ժամանակ եւ 44-ի ժամանակ, իսկ առավել եւս այն ժամանակ, երբ որ կար Վրաստան, իսկ հիմա Վրաստանը բաժանված, մասնատված Թուրքիայի ձեռքին, ամբողջ սահմանին ազերիներն են, ու դուք ինչ եք պատկերացնում, 5 րոպեվա ընթացքում ոչ մեկ ստեղ չգիտակցելով կարող է հենց նույն ճանապարհը փակել, ու Հայաստանում բնակվողները, առավել եւս Երևանում ապրողները 15 րոպե հետո կանգնեն արդեն խանութի հերթեր, դուք ձեզ թվում է Հայաստանում ամենաշատ ապրողները, Հայաստանը կենտրոնացված է միայն Երևանում, դուք ո՞նց եք մտածում, Երևանում այդ ինչքան է տևելու այս մեր պաշարները։ Մենք ոչինչ չենք գիտակցում, եթե սնոդով պետք է հասկանալ այսօր հասարակությունը, գոնը տենց հասկանալ, որ սնոդն էլ ավարտվելու, վերջանալու։ Տեր, 90-ականներին մենք ենք ազատագրել, 90-ականներին մենք ենք կռվել, 90-ականներին մենք տոնեցինք հաղթանակները, ու այսօր մենք սպասում ենք ինչ-որ մեկը, ու մենք ունենք արժանապատվություն, որտեղ դա մենք ենք արել։ Մենք ձիք ենք մանգալում, մենք հպարտ ենք մանգալում, մենք ուրախ ենք մանգալում, որտեղ այդ հաղթանակները մենք ենք ստեղծել, մենք ենք կռվել, մեր ախպերների հետ միասին, նահատակվեցին կեսը մեր ընկերներից, կեսս մնացինք, իսկ այսօր ինչ սպասում ենք, որ մեր տեղը պետք է ազատագրեն, մեր տեղը պետք է անեն, տան մեզ, մենք էլ դրանից հետո նույն հպարտությամբ, նույն արժանապատվությամբ պետք է զգանք, չկա տենց բան տվեր, ում որ վերցնում են, տալիս են, իրան ասում են պահի, ու վիրավորելով, պահի, իսկ երբ որ դու ես վերցնում, քեզ հարգում են, հիմա մեր հողը մենք պետք է խնդրենք, որ մեզ համար ինչ-որ մեկը վերցնի տա, եկել են ինչ-որ մի խումբ վարձկաններ Լաչինի միջանցքը փակել են, Հայաստանում անհասկանալի լռությունը, ուրեմն մեր արցախցի հայրենակիցները, Արցախում բնակվող մեր հայերը բլոկադայի մեջ են, մենք ստեղ հանգիստ ենք, ման են գալի, ովքեր են մեղավոր, համացանցերում ստատուսներ են գրում, ու ստատուս գրելով գիտեն գործ են գալի, երկիր փրկեցինք, մեր երեխեքի ապագան փրկեցինք, չի լինում տենց հաղթանակներ, ու չի լինում տենց արժանապատիվ կյանք։ Ես խոսեմ մեծերից հետո, որից հետո խնդրեմ մեր ընկերներին, որպեսզի յուրաքանչյուրը իր խոսքը ասի։